Ողջույն բոլորին, այսօր ես եմ Մեդիալիքում, մեր հյուրն է Pixart-ի միջազգային կոնտենտի մարքեթինգի ղեկավար Մադլեն Մինասյանը։ Ողջույն Մադլեն։ Ողջույն եւ մերսի, որ մեզ հյուրեկեք եք։ Իհարկե մենք բոլորս տեղյակ ենք Pixart-ի մասին, բայց կլինեն մարդիկ, ովքեր քիչտաշատ տեղեկություններ չունեն։ Մի քիչ կներկայացնեք։ Սիրով, նախ եւ առաջ disclaimer, հայերեն ես թույլը, այստեղ եմ սովորել, կարող ես խարմաներ խոսեմ, բայց ինձ կներեք։ Քանի սովորել եմ այս վերջի տարիներին, Pixart-ը միջազգային հավելում է, որը ներկայացնում է ստեղծագործ լինելու հնարավորություններ բոլորին, տալիս է այն ոգեշնչումը, ոգևորումը եւ ստեղծական հնարավորությունները, որ բոլորը կարողանան իրանց սրտի խոսքը, իրանց կարծիքները, իրանց սիրած թեմաները դարձնեն մի նկար կամ մի վիդեո եւ տարածեն աշխարհին։ Օրեր առաջ մենք ունեցանք դասընթաց, որտեղ մեր ամերիկացի դասընթացավարը մեզ խորհուրդներ է տալիս, ինչ ծրագրերով կարող ենք նկարները edit անել գունային առումով, ու ինքը մեզ խորհուրդ տվեց Pixart, մենք բոլորս ուրախացանք, ոգևորվեցինք, ինքը ասաց, ինչի եք ուրախանում, մենք ասացինք, որ Pixart-ը հայկական է։ IT ու մեդիա ոլորտում հայկական ընկերությունները բավականին շատ են, բայց միջազգային ասպարեզ դուրս գալ քչերին է հաջողվում։ Այդ դուք այն ընկերություններից եք, եթե ոչ միակը, ում որ հաջողվել է։ Ինչու՞ է ձեր հաջողության գաղտնիքը։ Ույ, եթե գաղտնիք չի երկել։ Չէ, գաղտնիքները կբացվի այսօր։ Այսօրվան ժամանակ ամենամեծ գաղտնիքը այն է, որ մենք իրոք ունենք առաքելություն, որին հավատում ենք։ Մենք հավատում ենք, որ բոլորը ծնվում են ստեղծագործ եւ բոլորը ունեն իրենց մեջ այն հնարավորությունը, որ արտահայտեն վիզուալ ձևով, եւ իրոք այն սկիզբը մեր ծրագրավորողները, այն մեր հիմնադիրները, մեր փոխհիմնադիրները, իրանք ուզում էին իրոք մի հատ հավես մեր լեզվով ասեմ թույն բան ստեղծել, յա թույն, թույն բան ստեղծել, որ մարդիկ կարողանան լավ ժամանակ անցկացնեն եւ արտահայտեն։ Եվ սկզբից Android մարքեթի համար էր, app-ը մի քիչ վաղ iOS-ը լավելացավ եւ հետո Windows, բայց այդ ժամանակ մենակ մտածում ենք experience-ի մասին եւ բավականին շատ լսում ենք մեր օգտատերերին, որ օգտագործում է Pixart-ին, մենք իրանց էի լսում, այսինքն իրանք գրում էին, ինչ լավ կլիներ, որ հաջորդ էֆեկտը լինի, մենք էլ այդ շատ արագ արձագանքում ենք, բայց եւս մի գաղտնիքի մասին կխոսեմ, որի համար ես եմ մանավանդ շատ հպարտանում, իմ սրտին շատ մոտիկ է։ Մեր ընկերությունը 50% եւ ավելին բաղկացած է կանանցով։ Եվ եթե գնաք Silicon Valley, այդպիսի տոկոսներ չեք գտնի։ Մեր հիմնադիրները եւ բոլորը հավատում են կանանց ուժի մեջ եւ որ կարող ենք այս ոլորտում սավառնենք։ Եվ այդպես էլ եղել է։ Հիմա մենք կգնանք, կքայլենք Pixart-ով ավելի շատ եւ կտեսնենք ինչքան խելացի ուժեղ կանայք ունենք, որ աշխատում են այստեղ։ Հիմա մի քիչ կոնկրետ ծրագրի մասին, այսինքն հավելվածի մասին խոսենք։ Ուրեմն կարողանում եք edit անել համ ֆոտոները, համ վիդեոները Pixart-ով, ճիշտ գիտեմ։ Okay։ Իսկ վիճակագրություն ունեք ավելի շատ ֆոտոն են edit անում, թե վիդեոն։ Այո։ Ավելի շատ ֆոտո է, վիդեոն մեր subscription model-ի մոդելում է, այսինքն image editing եւ drawing նկարչությունը է կարելի անել, գերակշռում է, եւ ունենք տարբեր ոնց որ օգտատերեր, մարդիկ գալիս են, իրանց սելֆիները, իրանց նկարները սիրունացնեն, գեղեցկացնեն, ավելի հետաքրքիր դարձնեն։ Մարդիկ նաև գալիս են, որովհետև ինչ-որ մի բանի սիրահար են, օրինակ K-pop, կամ սիրում են Ariana Grande-ին, կամ սիրում են, չգիտեմ, տարբեր TV show-ներ, movies, celebrities, եւ ուզում են, որ իրանց ոնց որ այդ սերը արտահայտեն նկարով։
Ունենք մարդիկ, որ շատ մարդիկ, որ օգտագործում են իրանց YouTube channel-ների համար, իրանց փոքր բիզնեսների համար, իրանք ձեռագործ վաճառում են եւ մեզ օգտագործում են որպես միջոց, որ իրանց պատմությունը պատմեն, իրանց product-ները ներկայացնեն։ Okay. Դա use case-ը, այո։ Իսկ դուք նաեւ ունեք follow իրար հետեւելու հնարավորություն։ Դուք պլանավորում եք հետագայում Instagram, Pinterest այդ սոցիալական ցանցերի կողքին դասել կտեսնենք հետագայում, թե կարծում եմ մենք պլանավորում ենք, որ այդ շարքի առաջնորդը լինենք։ Որ ասում են, where are you going? We say world domination. But հիմա հնարավորություն կա, երբ որ Pixart-ում ստեղծում ես image-ը, share անել Instagram-ով եւ տարբեր social network-ներով, բայց իհարկե այս մոդելը, որ մենք ունենք, այս հնարավորությունները, որ մենք տալիս ենք, շատ ավելի լայն են։ Դուք ասացիք, որ ձեր մոտ որոշները դառնում են ինֆլուենսերներ, այսինքն մարդիկ, ովքեր օգտվում են Pixart-ի դրամ։ Իսկ դուք ինչ-որ ինֆլուենսերների հետ համագործակցում եք, այսինքն բլոգերներ Հայաստանում այլ, թե այո, Հայաստանում այլ մենք համագործակցություն ենք ունեցել Սիրուշոյի հետ։ Հա, այդ դեռ։ Միշտ անցնում։ Միջազգային շատ-շատ ենք աշխատում ինֆլուենսերների հետ եւ բրենդների հետ։ Այս երկու տարվա մեջ կարող եմ մի քանիսը նշել, Will Smith-ի հետ վերջերս ունեցանք շատ հետաքրքիր partnership, Maroon 5, yeah, տարբեր ինֆլուենսերներ, տարբեր generation-ներից, ընդհանրապես millennial եւ Gen Z influencer-ների հետ եւ ունենք մի քանի հատ շատ մեծ partnership, որի մասին դեռ չեմ կարող խոսել։ Okay. Դուք նախորդ հարցին պատասխանելու ժամանակ նշեցիք, որ մարդիկ կարող են իրենց նկարները տեղադրել ոնց որ կայքում ու ինքը app-ի մեջ ու ինքը կդառնա ոնց որ կնկատվի, կդառնա բոլորինը։ Նաև ես ուզում եմ հեղինակային իրավունքների մասին խոսել մի փոքր։ Ձեր կարծիքով ինտերնետի դարում ինչ-որ բան, որը հայտնվում է ինտերնետում, ինքը էլի պետք է հեղինակային իրավունքների ենթարկվի, այսինքն չգիտեմ, նկար, վիդեո, երաժշտություն, մենք շատ ենք առաջվում դրա դեպքում բլոգերներ, թե ինչը որ արդեն ինտերնետում է կարելի վերցնել ու օգտագործել։ Չէ, մենք շատ խիստ պաշտպանում ենք արտիստների հեղինակային իրավունքը։ Եթե app-ի մեջ մտնեք եւ տեսնեք ձեր նկարն է հայտնվել, օրինակ մեր ուշի կոմից եւ դա ձեր նկարն է, շատ հեշտ կարող եք report անել եւ եթե report-ը ստորագրում եք եւ դա իրոք ձերն է, ջնջվում է նկարը։ Խնդիրը այն է, երբ որ մարդիկ ստեղծում են նոր պատկեր տարբեր source-երից, եւ ոնց որ դառնում է կոլաժային կամ ինչ որ նոր արվեստի մոտեցում այդ հումքերից, որը ոնց որ դառնում է collaborative art, բայց իրոք այդ DMCA process-ը, որ ավելի հստակ տերմինով ասենք, աշխատում է, անձամբ ես եմ ղեկավարում եւ ունենք մեծ թիմ, որը 24 ժամ արթուն է, 365 օր, որը սպասում է report-ներին, որպիսի պաշտպանի արտիստի իրավունքը իր արվեստի նկատմամբ։ Մի քանի դրոպե առաջ դուք խոսում եք նաև այդ Instagram-ում իդեալական Երևանի մորուցքի մասին։ Այո։ Ու ստեղ հարց առաջանում այդ online identity-ները, որ մենք ունենում ենք, այսինքն մենք տարբեր ենք, չէ՞, online կյանքում ու իրական կյանքում։ Շատ մարդիկ այս տարբերությունը ներկայացնում են արտաքինով հիմնականում, այսինքն չեն փորձում ինչ-որ խելացի Երևան, փորձում են գեղեցիկ Երևան։ Այ հետաքրքիր է, դուք ունե՞ք վիճակագրություն հիմնականում ինչ ֆիլտրներ են օգտագործում, դեմքի որ մասերն են փոխվում, որ ֆիլտրներն արդյոք օգտագործվում։ Երանի է Տատանյանի իմ մտքում, երբ կապանաշանեի, միգուցե այդ օգտը տրամադրեմ, բայց մենք ունենք Beautify բաժին Pixart-ում, որտեղ կարող եք ձեր մազերը դեղին սարքել մի բարձրանում կամ կարմիր կամ կարանջ, աչքի գույները փոխել եւ տարբեր ոնց որ գործողություններ անենք, այդպիսի կարգի tool-եր ունենք, մինչև շատ հասարակ filter-ներ։ Կարող եմ ասեմ, որ մենք մի քիչ ավելի ոնց որ արվեստային community ենք եւ շատ սիրում ենք privilege effect-ը, որը հիմա շատ trendy է, եւ outline effect-ը, որ մենք ունենք, դա լավ, բավականին լավ իսկ
Ես շարունակեմ փորձել ձեզ ճշտել։ Իսկ աշխարհագրության հետ կապում, այդ օրինակ կոնկրետ տարածքներում կոնկրետ ֆիլտր, ասենք հիփ-հոփի ֆաները ինձ թվում է հիմնականում ավելի շատ արևելքում են։ Օքեյ, հիփ-հոփի ֆաները ամենտեղ են։ Յա, ամենտեղ են։ Մենք անցյալ տարի շատ ուրախ էինք, որ մասնակցեցինք KCON Los Angeles-ում, եւ ես գնացի մի քանի գործընկերների հետ, եւ այնքան հետաքրքիր էր տեսնել այդպիսի բազմա, մարդ բազմա երկրներից ներկայացություն K-pop-ի սիրահար, եւ էլի գաղտնիք մի քիչ նախանձեցի եւ հույսով եմ, որ մենք հայերս ենք, մենք ունենանք cultural phenomenon, որ մենք էլ կարածենք R-pop, ինչ ոչ։ Եվ վերջին հարցը, մենք որպես բլոգերներ, բիզան էդիտաներից, կան ինչ-որ կարմիր գծեր, որ չպետք անցնենք, ինչ-որ գույներ, որ չպետք է շատ օգտագործենք, որ տեղ կնայվի, ձեր կարծիքով ինչ խորհուրդ կտաք։ Ճիշտ է, ես անձամ մինիմալիստ սիրահար եմ, բայց որ չեմ սիրում որևէ մի կանոն կամ օրենք դնել, որովհետև հենց կանոն ու օրենք ենք դնում, մենք փակում ենք innovation եւ նորաստեղծ բաներ, որը հենց դա է աշխարհի պետք։ So no. Դուք ստեղծեք ինչքան կարող եք, ինչպես ուզում եք, եւ իրոք այդպես ամենակ առաջ գնացել արվեստը եւ աշխարհը ամեն ասպարեզում։ Հիշում եմ, երբ որ եկա Հայաստան, առաջ ես թանգարանների հետ էի շատ աշխատում եւ մտա մի թանգարան, որտեղ երեխաների արվեստեր, եւ իմ հետ թանգարանի տնօրեն էր այդ երկրից եւ ասեց, ինչպես է երեխաների արվեստը փոխվել այսքան տարիների ընթացքում՝ երկրաշարժ, պատերազմ, անկախություն, ճգնաժամ տեսական, երեխայի արվեստի մեջ ոնց նկատեցիք այդ ամեն ինչը։ Պատասխանը չնկատեցինք։ Եվ իրոք, որ նայում էինք նկարներին, տեսնում էինք, որ այնքան շեշտը դրած էր տեխնիկայի վրա եւ ոնց որ direction-ը դրված էր արվեստի։ Եվ այնքան մտածում էի, ինչ կլիներ, եթե ավելի creative outlet ունենար, ավելի ստեղծագործ եւ ազատ, այդ երեխաների արվեստը ինչքան տարբեր կլիներ եւ այդ ամեն ինչը ոնց կարծածվեր թեկուզ երեխայի ձեռքի միջոցով։ So yes, մեծ մեծ սիրահար եմ, որ ազատություն, ոչ ազատություն ունենանք եւ test fail, փորձենք եւ մի քանի անգամ ծախողվենք եւ մեր կարող եմ ասեմ, մեր կամպանիան էլ այդ նույն կապափարի, այնքան ծախողվել, այնքան փորձել, ծախողվել, բայց շատ մեծ երանդով մինչեւ այդ մի օրը բանալին մաքրի, այո, եւ այդպես էլ եղավ։ Դե ինչ մադլին ձեն, անչափ շնորհակալություն հաճելի զրույցի համար, թեթև ուրախ։ Մերսի։ Իսկ դուք, եթե ցանկանում եք բաց թողնել մեր հաջորդ վիդեոները, անպայման ստեղծեք բաժանորդագրության կոճակը, զանգակին, լայքեք վիդեոն, կիսվեք ընկերների հետ եւ գրեք մեկնաբանություն։ Լավ մնացեք։